Ողջույն, այսօր աղեղոգյա հաղորդման շրջանակներում խոսելու ենք դասական երաժշտությունից։ Հիշեցնեմ նաև, որ մեր ուղիղ եթերը կարող եք դիտել մեր Facebook-յան էջում, Radio IPFM, ինչպես նաև մեր կայք էջում, radio-ipfm.com։ Եվ այսպես մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք օպերային երգիչ, տենոր ֆրանսաբնակ Արտավազ Սարգսյանին։ Բարև ձեզ և բարի գալուստ IPFM։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով, նախ և առաջ ես էի ուզում նշել, որ շատ շնորհակալ ենք, որ չմերժեցիք մեր հրավերը, քանի որ ընդամենը մի քանի օր առաջ եք վերադարձել Իտալիայից, և որպեսզի մեր ունկնդիրներին հնարավորություն տանք ձեզ ավելի լավ ճանաչելու, սկսենք մի փոքր վաղ անցյալից։ Դուք ծնվել եք Հայաստանում, ավելի ճշգրիտ Արտաշատ քաղաքում, և 13 տարեկանում ընտանյոք հանդերձ վերադարձել եք Ֆրանսիա։ Փաստորեն հենց Ֆրանսիայում էլ ստացել եք ձեր երաժշտական կրթությունը։ Այո, լուրջ երաժշտական կրթությունը ստացել եմ այստեղ կոնսերվատորիայում իհարկե, բայց ես դեռ մանուկ հասակից երգում էի, սիրում էի երգել, նվագել, այցելել եմ Արտաշատի երաժշտական դպրոցը, որտեղ ստացել եմ, այսպես ասած, առաջին ուսումը, նախնական, հետո այստեղ Ֆրանսիայում Լիլ քաղաքում, որտեղ եկանք 98 թվականին, Լիլի կոնսերվատորիա ավարտեցի ոսկե մեդալով, և այդպես շարունակեցի, հետո առիթ կլինի խոսել երևի։ Իսկ հետաքրքիր է, Արտաշատում այնտեղ ի՞նչ էիք սովորում, որևէ երաժշտական գործիքի եք տիրապետում, թե այնտեղ երգչախումբ էիք, երգչախմբի էիք մասնակցում։ Չէ, հենց երգի դասերի և դաշնամուրի։ Հավասարեն դաշնամուրի երաժշտական կրթություն ունեք։ Այո։ Շատ լավ։ Հետագայում Լիլ քաղաքում փաստորեն շարունակել եք ձեր կրթությունը։ Լիլում։ Եվ այնտեղ էլ ավարտել եք հենց Լիլում։ Լիլում ավարտել եմ ոսկե մեդալով, հետո այնուհետև եկել եմ Փարիզ, École Normale de Musique de Paris, Alfred Cortot, որտեղ ստացել եմ կոնսերտիստի դիպլոմը, ու այդպես։ Իսկ դրանից հետո ընդունվել եմ Բաստիլի օպերայի ակադեմիան, ու այսպիսով ավարտվել այն ուսումնական։ Եթե ես չեմ սխալվում, հետագայում տարբեր մրցանակներ և շքանշաններ եք ստացել, մի փոքր կպատմեք այս ամենի մասին։ Մրցանակները շատ եղել են այսպես կոնսերվատորիաներում, իսկ կոնկուրսները ճիշտ ասած շատ չեմ մասնակցել կոնկուրսների, այդքան չէին հետաքրքրում, որովհետև շատ վաղ հասակից արդեն բեմում եմ եղել, համերգներ ունեցել եմ, իսկ կոնկուրսը նրա համար է, որ քեզ ճանաչեն, առաջարկեն, ասենք, համերգներ, դերեր, իսկ ես 22-23 տարեկանից արդեն բավականին կոնտրաներ ունեի, այսինքն դրա կարիքը չի զգացվել։ Այո։ Շատ լավ, այ օրինակ ինձ շատ հետաքրքիր, թե ինչպես մեզ մեկնարկեց ձեր մասնագիտական կյանքը այստեղ, արդյոք դժվար չէր Հայաստանից եկած հայկական անուն, ազգանունով երիտասարդ տենորի համար Ֆրանսիայում ճանապարհ հարթել։ Դժվարությունը եղել է լեզվի հետ կապված, որովհետև ընդհանրապես ֆրանսերեն չէինք խոսում, բայց 13 տարեկանում շատ հեշտ սովորում ես լեզուն։ Ինձ թվում է ավարտելուց արդեն այդ խնդիրը հաղթահարված էր։ Այո, այո, չէ, ոչ մի դժվարություն չի եղել։ Հետաքրքիր է, չէ, որտեղ միշտ մտածում ենք հայկական անունազգանուն ոնց էլ չլինի, կարող է մի քիչ խնդիրներ ունենանք, բայց ձեզ համար երբեք խոչընդոտ չի եղել։ Խոչընդոտ չի եղել, ընդհակառակը, միշտ ասել են, ինչ գեղեցիկ անուն ունես, Արտավազ, ինչ գեղեցիկ ազգանուն։ Ինչ գեղեցիկ է հնչում։ Օրիգինալ, այո։ Փաստորեն դուք նոր քիչ առաջ նշեցիք, որ ուսման հետ զուգահեռ արդեն համերգներ էիք տալիս, քանի տարեկանում և որտեղ էիք տալիս այդ համերգները։ 19 տարեկանում ես արդեն կոնսերվատորիա դեր սովորում էի, չէի ավարտել, ընդունվեցի Լիլի օպերայի խորը, շատ վաղ էր, բայց բավականի պատրաստ էի, այդպես ընդունվեցի, ու մի 4-5 տարի ընդեղ խորում մնացի, հետո մի անգամից ինձ համերգներ առաջարկեցին, որովհետև Լիլում փոքրիկ համերգներ էի տալիս տեղ ընդեղ, ինձ ճանաչեցին փոքրիկ կոմպանիներում դերեր առաջարկեցին ու ինձ լսեցին, այնպես, որ ինքը ստիկյան սենց առաջ գնացի ու միջև մի ագենտ ինձ լսեց ու այսպես իմպրեսարիո վերցրեց իր աժանսում ու այդպես կարիերա սկսվեց, լուրջ կարիերան, այո։ Փաստորեն կարելի ասել հենց Լիլ քաղաքից էլ սկսել ենք։ Այո, այո, Լիլից։ Շատ հետաքրքիր է, և հենց հաջորդ հարց է, թե որտեղ ստացաք ձեր առաջին աշխատանքային առաջարկը, փաստորեն հենց Լիլ քաղաքում է։ Այո, Լիլ քաղաքում։ Դե դա արդեն մենակատար չէի, խորիստ էի, բայց առաջին քայլերը բեմի վրա ընտրել։ Իսկ որպես մենակատար, որտեղ եք, որտեղից եք ունեցել ձեր առաջին առաջարկը։
Արդեն վաղ անցյալ ենք գնում։ Այո, շատ հեռու է, 15 տարի առաջ էր դա։ Ֆեստիվալներում երևի առաջի մեծ դերը որ ունեցա, սա Դոնիցետի Էլիքսիր դամուր, Սիրո ամպելիք օպերաներ, 25 տարեկան էի, որը Բելիլամերի ֆեստիվալ լիրիկ Բելիլամերում եղավ, 25 տարեկան էի, բավականին բարդ դեր էր, բայց տակից դուրս եկա։ Շատ լավ։ Եվ հետագայում արդեն նոր նշեցի, որ աշխատել եք Ֆրանսիայի տարբեր օպերային թատրոններում եւ ոչ միայն Ֆրանսիայի, այլ մի փոքր կմանրամասնեք, թե որ տարբեր օպերային թատրոններում եք աշխատել այստեղ հայտնի Ֆրանսիայում եւ Ֆրանսիայից դուրս։ Ֆրանսիայի համարյա բոլոր գլխավոր թատրոններում աշխատել եմ, ասենք Մես, Toulon, Nice, Toulouse, Angers, Nantes, գլխավոր բոլոր չէ, բայց համարյա բոլոր մեծ թատրոններում երգել եմ, իսկ Ֆրանսիայից դուրս երգել եմ Իտալիայում, օրինակ Սիցիլիայում, Կատանիայի Բելլինի օպերայում, Հելսինկի, Սան Ֆրանցիսկո, Շանգհայ, Զագրեբ, Բուդապեշտ, որտեղ նորից պիտի վերադառնամ փետրվարին, այդպես։ Շատ լավ, այն որ նշեցիք, որ մասնակցել եք նաև տարբեր փառատոնների, մի փոքր կպատմեք, ինչ փառատոններ էին։ Չէ, փառատոն ճիշտ ասած չեմ մասնակցել։ Չեք մասնակցել։ Չէ, ինչպես ասեցի, կարիք չեղավ որ փառատոնների մասնակցեմ, որովհետև առաջարկները արդեն գալիս էին։ Առաջարկները կային, այո, որտեղ փառատոնները համար է, որ գնաս քեզ տեսնեն, որպես վիտրինի հետև քեզ ծանոթանան ու աշխատանք առաջարկեն, իսկ ես դրա կարիք արդեն չունեի։ Ինձ այստեղ տեսեք մի հետաքրքիր հարց, նշում եք, որ տարբեր փաստորեն Ֆրանսիայի 4 կողմերում եղել եք, տարբեր թատրոններում եք աշխատել եւ նաեւ մյուս եւ եվրոպական երկրներում, դժվար չի այդպիսի կյանքը մշտապես ճանապարհորդել, ընտանիք ունեք, ինչպես եք այս ամենը համատեղում։ Այո, ունեմ ընտանիք, երկու երեխա, սկզբում մի քիչ դժվար է, բայց հետո որ հունի մեջ ես լինում, արդեն այսպես ռիթմի մեջ մտնում ես, չես զգում, արդեն ընտանիքն էլ սովորում է դրան, համակերպվում է։ Որոշ ժամանակ ձեզ պիտի չտեսնեն։ Այո, այո, համակերպվում է արդեն ու… Մոտավորապես տարվա մեջ քանի ամիս էստեղ չենք լինում։ Երևի 4 ամիս, 4 ամիս, տունը չեմ լինում, եթե ասենք լինում է, դե Փարիզում երկում եմ, վերադառնում եմ տուն, համերգիցը կամ փորձերից հետո, բայց 4-5 ամիս երևի տանը չեմ լինում։ Եվ արդեն հարմարվել եք։ Այո, սկսել ենք հարմարվել։ Կարելի է ասել, որ հիմիկվա նոր տեխնոլոգիաները մեզ հնարավորություն են տալիս դեկուս հեռավորությունը վրա տեսնել մեր հարազատների, նույն բանը չի, քան մի 20 տարի առաջ երևի, ինչ որտեղ ավելի հեշտ է։ Հա, վիզիո, ճիշտ է։ Շատ լավ։ Ամեն երեկո արդեն ռիտուալ է դառնում, որ գալիս ես տուն, պետք է վիզիոյով զանգես, ընտանիքիդ հետ խոսես, ավելի հեշտ է դառնում։ Իսկ այստեղ մի հարց, լեզուն խնդիր չէ, այդ տարբեր երկրներ եք գնում, հասկանում եմ, որ աշխատանքի վայրում արդեն խնդիր չէ, բայց շփվել մյուսների հետ, ընտեղ աշխատանքային գոլեկաներ, ինչպես եք անում, որպիսի այդ լեզվի խնդիրը, հա թե բոլորը մի քիչ ֆրանսերեն խոսում են։ Ֆրանսերեն մի քիչ խոսում են, ես նաև իտալերեն եմ խոսում, այսինքն լինում են մարդիկ կամ իտալերեն խոսեն, կամ ֆրանսերեն, այսինքն այդպես կարողանում եք հասկանալ։ Մի փոքր անգլերեն եմ խոսում, այնպես որ… Խնդիր չի լինում։ Չէ, չի լինում։ Շատ լավ։ Իտալերեն շատերն են խոսում, դե այսպես ասած օպերայի լեզուն է, բոլորը ուզած չուզած իտալերեն խոսում են, քիչ թե շատ, դրա համար շփումները դժվար չեն լինում։ Շատ լավ, դուք ունեք նաև բազմաթիվ երիզներ թողարկած, մի փոքր կպատմեք, ինչ երիզներ են այստեղ, ինչ եք կատարում։ Այո, ունեմ 20-ից ավելի երիզներ, ես ձեզ համար բերել եմ իմ առաջի սկավառակներից մեկը, որտեղ ես միայնակ մի դաշնակահար ընկերոջ հետ ձայնագրել եմ Ֆելիսիան Դավիդի ռոմանսները, այստեղ… Սա հենց առաջին երիզն է եղել ձեր։ Չէ, առաջիններից է, ավելի ճիշտ, դրանից առաջ ունեցել եմ նայելի, բայց սա, որ լինեմ միայն ես սկավառակի վրա, առաջինն է։ Շատ լավ։ Միայնակ, սոլո էլ երկեսացած։ Այստեղ սոլիստ եք պաստոր, եղավ, շատ լավ։ Իսկ ես մեկը… Սա ձայնագրել եմ 2 տարի առաջ Toulouse-ում Capitol Orchestra-ի հետ, Saint-Saëns-ի օպերայի ռոմանսներ են, որից մի հատված կարող ենք լսել
Իհարկե։ Անպայման, անպայման կլսենք հաջորդիվ, եւ ինչ հետաքրքիր է, եւ երիզը ներսում է այստեղ, շատ հետաքրքիր է։ Սա այս էդիցիոնը Palazzetto Bruzzani-ն է կոչվում, Ֆոնդացիոն Ռոմանտիկ, ֆրանսիական ռոմանտիկ երաժշտության ֆոնդացիոն, որը գտնվում է Վենետիկում, չգիտեմ ինչի, որի որոնց հետ շատ եմ ես աշխատում, իրենք այդպես ասած մուզիկոլոգի երաժշտագետի ինչպես ասեմ, ստերեմ դժվար եմ, նրանք երկու երաժշտագետներ են, որոնք պեղում են, ասենք, շատ չերկված կամ ընդհանրապես չերկված ստեղծագործություններ ֆրանսիական ռոմանտիկ կոմպոզիտորների։ Ու իրենց հետ ես շատ եմ աշխատում, որից մեկը այս Սկավառակն է, ու շատ ձայնագրում են իրանք, հենց իրենց լաբելում, Palazzetto Bruzzani-ը, շատ գեղեցիկ Սկավառակ։ Շատ հետաքրքիր է, ես թերթում եմ այստեղ, որ աստորը մարդիկ կարող են համկարդալ, տեղեկանալ, և որից հետո արդեն ունկնդրել երիզը, շատ լավ։ Իսկ ես մեկը նույն ձևով է, հա, պաստորեն։ Ես մեկը նույն ձևով, որովհետև նույն ֆոնդացիոնն է։ Բրուզան էստեղ էլ Շարլ Լեկոկի «La fille de Madame Ango», օպերա կոմիկ ֆրանսե, ֆրանսիական կոմիկ օպերա, շատ հանրահայտ օպերա կոմիկ է, շատ ճանաչված, այնտեղ տանում գլխավոր դերերից մեկը, այդպես։ Շատ լավ, ես առաջարկում եմ մի փոքր երաժշտական դաթար, այո, ասեք, խնդրեմ, ինչ են լսելու մեր ունկնդիրները, ինչ եք առաջարկում։ Հենց կարող ենք լսել Կյամի Սանսոնսի «Ռոմանսներից մեկը», Թուլուզի օրկեստրի նվագակցությամբ, ռոմանսը կոչվում է «Սաբրոմա», «Թուլը ձեռքիս», որը Սանսոնսի «Մելոդի Պերսան», իրանական ռոմանսների շարքից մի հատված է։ Շատ լավ, ես առաջարկում ենք վայելել այս երաժշտությունը, որից հետո վերադառնալ տաղավար։
Սիրելի ուղդիրներ, աղեղոգյա հաղորդումը շարունակվում է եւ հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրն է օպերային երգիչ տենոր Արտավազ Սարգսյանը։ Քիչ առաջ նշեցի, որ նոր եք վերադարձել Իտալիայից, եթե գաղտնիք չէ, ինչ ծրագրով եք մեկնել այնտեղ։ Գնացել էի Վենետիկ, որտեղ ծրագիրը միայն Ժյուլ Մասնե կոմպոզիտորի ստեղծագործություններն էին, ֆրանսական էկիպեր, պես ասած, շատ լավ անցավ։ Մեկ համերգ ունեցաք։ Մեկ համերգ, այո։ Մեկ համերգ, որտեղ երգեցինք օպերաներից հատված, ռոմանսներ, օպերաներից կվարտետներ, դուետներ։ Ուսումնասիրելով ձեր կենսագրությունը, ես այնպեսի տպավորություն ստացա, որ իտալական օպերաները ձեզ ավելի հոգեհարազատ են։ Ճիշտ է, թե ուղղակի դա իմ տպավորությունն է։ Այո, ավելի հոգեհարազատ են, ճիշտ ասած, միայն իտալական օպերա չեն առաջարկում ինձ, բայց ես շատ կուզենամ իտալերեն երգել միշտ, որովհետև իմ ձայնը, այսպես ասած, իտալական երաժշտությանը ավելի մոտիկ է, համապատասխան է, այո։ Իմ տեմբրը ավելի իտալական է, քան ֆրանսիական, կամ գերմանական, որտեվ հատուկ ամեն ռեպերտուարը իր տեսակի ձայնն է պահանջում։ Իմը մոտ է ավելի իտալականին, Դոնիցետի, բելկանտոյի, ընդհանուր բելկանտո պերիոդի կոմպոզիտորների ստեղծագործությանն է համապատասխանում, Ռոսինի, Բելլինի, Դոնիցետի։ Հապաստրն այդ պատճառով են, որ առաջարկները ավելի շատ իտալական օպերաների լինում, հա։ Երևի, հնարավոր է։ Հետաքրքիր է, օրինակ ես չէի պատկերացրել, որ ես դրա են ընտրում երգչին, իր ձայնը, որ լեզվին ավելի համապատասխան կլինի։ Այո, մեծ համասամբ, հա, բայց պարտադիր չէ։ Շատ լավ։ Մի հետաքրքիր հարց, որը վստահ եմ, որ կհետաքրքրի մեր բոլոր ուղդիրներին, ովքեր հիմա հետևում են այս հաղորդմանը, ներկայումս որտեղ կարող ենք մենք ձեզ տեսնել բեմում։ Ներկայումս ես մեծ համերներից հիմա վերջացրեցի, մեկ ամիս ազատ եմ, ճիշտ ասած, բայց դա ինձ թույլ է տալիս, որ պատրաստվեմ եկող համերգներին։ Փաստորեն հիմա արձակուրդային շրջան է ձեզ։ Հիմա մեկ ամիս արձակուրդ կարելի է ասել։ Այո։ Իսկ որից հետո արդեն որտեղ կարող ենք ձեզ տեսնել։ Երկելու եմ Լիեժի ֆիլհարմոնիկի հետ, Սեզար Ֆրանկ Le Beatitude, այսպես է կոչվում, մեծ ստեղծագործություն է, 3 ժամանոց, դա է, որից հետո։ Դա որտեղ, հենց Բելգիայում պիտի տեղի ունենա։ Հենց Բելգիայում իրաց ֆիլհարմոնիկ արկեստրի հետ, ֆիլհարմոնիկ զալում, որից հետո մեկնելու եմ Թուլուզ Կապիտոլ, որտեղ երգելու եմ Օֆենբախի La Vie Parisienne օպերան, դրանից հետո փետրվարին գնալու եմ Բուդապեստ Վերթեր երկելու համար, մասնե, այդպես, մինչև ամար։ Իսկ նրանք, ովքեր Փարիզյան շրջակայքում են բնակվում, որտեղ կարող են ձեզ տեսնել բեմում։ Ճիշտ ասած, Փարիզում հիմա ոչ մի պլանավորած համերգ չկա, բոլորը անցել են, շատ ժամանակ երգում եմ Շանզելիզեի թատրոնում, արդեն մի մոտավորապես 5-6 համերգ։ Բայց իմ աչքով անցավ, որ հոկտեմբերին մի փոքր համերգ կա այստեղ Փարիզում, եկեղեցու Մադլենի։ Այո։ Փոքրիկ համերգ է դա։ Թեկուզ փոքրիկ, բայց հնարավորություն տվա դες լսել եւ ճանաչել։ Ինչի՞ չէ։ Այո, մի համեստ համերգ է 14-ին, որտեղ երկել ենք Մոցարտ եւ Հայդեն։ Արկեստրի եւ խորի հետ, որպես մենակատար իհարկե։ Փաստորեն այստեղ իտալերեն չեք երգելու։ Լատիներեն։ Հա, տեքստերը լատիներեն։ Շատ լավ, շատ լավ։ Իսկ հա, առաջիկայում արդեն ծրագրերից խոսեցինք, եւ մի էսպիսի հարց, որ ես հենց սկզբից է եսպես մտածել անպայման այս հարցը տամ, իսկ Հայաստանում համերգներով հանդես գալիս եք, ինչ ունեք շատ-շատ հետաքրքրեց, ունեք Երևանի օպերային թատրոնից հրավերներ, օրինակ, տեղամ ունեցել եք, ինչու՞։ Ցավոք սրտի չունեմ։ Չեն ճանաչում են դա։ Չեն ճանաչում, դա է, խնդիրը դա է, այո։ Ես շատ կուզենամ, իրոք, նույնիսկ դա երազանք է ինձ համար, բայց դեռ երևի ժամանակը չի, ժամանակը կգա։ Բայց դուք ձեռնարկել եք, որպեսզի ձեզ ճանաչեն։ Չէ, ես էլ չեմ ձեռնարկել, ճիշտ ասած, որովհետև զբաղված եմ այստեղ, բայց հույսով եմ։ Ես վստահ եմ, որ Հայաստանում մեծ հաճույքով կգան ձեզ լսելու, դրա համար է ինձ հետաքրքիր, այնտեղ ձեզ ճանաչում են, թե դեռ ոչ։ Չէ, խնդիրը դա է, որ չեն ճանաչում, բայց պիտի գնամ անպայման հանդիպեմ, ծանոթանամ, որ ճանաչեն։ Շատ լավ, այո, շատ կարևոր է։ Եվ այսպիսի մի հարց էլ ունեմ, քանի դեռ չի ավարտվել հաղորդումը, ես առաջարկեի եւս մեկ ստեղծագործություն առաջարկենք մեր ունկնդիրներին, ինչ կարող են հիմա այս պահին ունկնդրել։ Երևի կարող ենք ունկնդրել Ֆելիսիան Դավիթի ստեղծագործություններից մեկը, որը էլի ռոմանտիկ կոմպոզիտոր է ֆրանսիացի,
ճանաչված չէ, ինչպես Սենսանսը օրինակ, բայց շատ գեղեցիկ ստեղծագործություններ են, հենց դրա պատճառով ձայնագրեցի ես, որ մարդիկ ծանոթանան, որովհետև չի նշանակում, որ ճանաչված չես, լավ չես։ Ուղղակի մոռացվել է Ֆելիսիան Դավիթ Լեգիպսիեն ռոմանսը Եգիպտուհին, շատ գեղեցիկ, էլի օրիենտալ մելիզմներով երևի այդպես ասած, դա կարող ենք լսել։ Շատ լավ, ու կընտրենք, որից հետո արդեն կեզրափակենք մեր այսօրվա հարցազրույցը։
Շատ լավ, մենք վերադառնում ենք, բայց ցավոք մեր եթերաժամանակը սպառվում է։ Հիշեցնեմ, որ այսօր իմ հյուրն է օպերային երգիչ տենոր Արտավազ Սարգսյանը։ Շատ շնորհակալ ենք, որ մեր ունկնդիրներին ժամանակ հատկացրեցիք, լինելով չափազանց զբաղված։ Կհուշեք, խնդրեմ, թե ինչ են ունկնդիրը անմիջապես մեր հաղորդման ավարտից հետո մեր ունկնդիրները։ Վերջին երրորդ կատարումը։ Երրորդ կատարումը երևի Շարլ Կոկի «La Fille de Madame Angot» տենորի արիան, որը օպերետների տենորի արիաներից ամենաճանաչվածներից մեկն է, «Elle est tellement innocente», շատ գեղեցիկ ռոմանս, ռոմանս ավելի ճիշտ արիա։ Շատ լավ, մենք սա անպայման կունկնդրենք հենց անմիջապես հաղորդման ավարտից հետո, մենք ձեզ հաջողություն ենք մաղթում։ Շատ շնորհակալություն։ Իսկ մենք, սիրելի ունկնդիրներ, կհանդիպենք մյուս շաբաթ նույն օրը, նույն ժամին։ Բարի օր բոլորիդ։